Գյումրիում 3 մայր Հայաստան հուշահամալիրի տարածքում հավաքվել են ազգային ժողովրդավարական բևեր շարժման անդամները։ Վերջիններս քայլերթով գնացել են Գյումրիում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազայի տարածք, փակելով այնտեղ տանող ճանապարհը, նպատակ ունենալով շրջափակել ռազմաբազան։ Նախաձեռնության մասնակիցների խոսքով ակցիան հակառուսական է, պատճառը ըստ վերջիններիս Հայաստան-Արցախին կապող միակ ճանապարհի փակ լինելու հարցում Ռուսաստանի անգործությունն է։ Հաշատում են մեր զավակներին։ Արցախի համար 2-1 Իսկապես Արցախում մեր ընկերները, մեր հարազատները, հայ զինվորը մեր միասնության կարիք ունի։ Տղերք Արցախ անտեր է, տղերք հարց են տալիս, Արցախ անտեր է, հայ ժողովուրդ, հիմա տերն այն կրաստացիների, դե ուրան միասին ասում ենք, ոչ ռուսական օկուպացիային։ Ակցիայի մասնակիցների պահանջը Արցախում միջազգային խաղաղապահների տեղակայումն է։ Ազգային ժողովրդավարական բևեռը բազմիցս ասել է, և ես այսօր վերահաստատում եմ, որ բևեռը պատրաստ է, և այսօր էլ պատրաստ է միավորվել բոլոր իրենց ազգային դրսևորող ուժերի հետ։ Պայքարի այսօրվա ձևը հետևյալն է. Բոլոր հայաշատ երկրներում, հայաշատ համայնքներում, փակեք ռուսական դեսպանատները, փակեք ռուսական բոլոր հիմնարկները։ Ոստիկանների բանակցություններից ու հրահանգներից հետո ակցիայի մասնակիցները չբացեցին ճանապարհը ազգային ժողովրդավարական բևեռ շարժման անդամներին և համակիրներին։ Ոստիկանության աշխատակիցները բերմանի ընդարկեցին հավաքների մասին օրենքը խախտելու և ոստիկանների օրինական պահանջներին չընդարկվելու հիմքով։ Մի քաշքշեք, ժողովուրդ, մի քաշքշեք, եկեք հակարակքով, հակարակքով։ Ռազմաքաղաքական նշանակություն ունեցող այս տարածքում կրկին ակցիա կիրականացվի, քանի դեռ Արցախը շրջափակման մեջ է, նշեցին նախաձեռնության կազմակերպիչները։ Տիգրանուի Կուրղինյան, Հրաչ Սահակյան, Նաիրա Մկրչյան, այսօր։